Երևանի վարչական շրջանների ղեկավարները շարունակում են Երևանի քաղաքապետին զեկուցել կատարված աշխատանքների եւ նախատեսված ծրագրերի մասին։ Քաղաքապետ Տարոն Մարգարյանին այսօր ներկայացվել է Քանաքերզեյթուն վարչական շրջանի նախորդ տարվա հաշվետվությունն ու 2018 թվականի անելիքները։ Վարչական շրջանի ղեկավար Արթուր Ստեփանյանը, ներկայացնելով քաղաքային տնտեսության տարբեր ոլորտներում իրականացված աշխատանքները, քաղաքապետին զեկուցել է, որ նախանշված բոլոր ուղղություններով ծրագրերն իրականացվել են ամբողջությամբ ու սահմանված ժամկետներում։ Ըստ այդմ, Քանաքերզեյթուն վարչական շրջանում հետևողական աշխատանքներ են տարվել բակերի բարեկարգման, հանգստի գոտիների ստեղծման, բնակելի ֆոնդի պահպանման, կրթամշակութային օջախների նորոգման ու հիմնանորոգման կանաչ տարածքների ու ոռոգման ցանցին լայնման ուղղությամբ։ Որպես 2017 թվականի ձեռքբերում վարչական շրջանի ղեկավարն առանձնացրել է համայնքային ծրագրերով ու մասնավոր հատվածի կողմից իրականացված մի շարք ծրագրեր, այդ թվում նաև այնպիսիք, որոնք կարևոր դերակատարում են ունեցել բնակիչներին մատուցվող առողջապահական ծառայությունների որակի բարձրացման հարցում։ Մասնավորապես հարմարավետ պայմաններ են ապահովել և նոր ու ժամանակակից բժշկական սարքավորումներով համալրվել Կարլեն Եսայանի անվան պոլիկլինիկան Քանաքերզեյթուն ծննդատունը, վերաբացվել է տարածաշրջանում միակ պրոֆեսոր Յոլյանի անվան արյունաբանական կենտրոնի նոր մասնաշենքը, ինչպես նաև շահագործման է հանձնվել կես ժամանակակից սարքավորումներով համալրված ֆրանսիական ուռուցքաբանական կենտրոնը։ Ներկայումս էլ ընթացքի մեջ են Քանաքերզեյթուն բժշկական կենտրոնի երկու մասնաշենքերի հիմնանորոգման աշխատանքները։ Ներկայացնելով 2018 թվականի համար նախատեսված անելիքները, Քանաքերզեյթուն վարչական շրջանի ղեկավարը նշել է, որ տարեկան ծրագրերին զուգահեռ այս տարի ևս հետևողական քայլեր կձեռնարկվեն մասնավոր հատվածի հետ համագործակցությունն էլ ավելի ակտիվացնելու և ներդրումային նոր ծրագրերի իրականացման ուղղությամբ։ Ընդհանուր առմամբ, դրական գնահատելով Քանաքերզեյթուն վարչական շրջանի կատարած աշխատանքը, Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանն առանձնակի կարևորել է գործարար միջավայրի բարելավման Doing Business վարկանիշի բարձրացումը։ Շատ վարչական շրջաններում արդեն բիզնես հետաքրքրություն է առաջացել և ներդրումային ծրագրեր են իրականացնում մեծ ծավալի աշխատանքներ։ Ես ակնկալում եմ, որ Քանաքերզեյթուն վարչական շրջանում այդ հետաքրքրությունը ստեղծենք մեր ներդնողների համար, բիզնեսմենների համար, այդ միջավայրը ստեղծենք, վստահություն, որ ունենան վարչական շրջանի ղեկավարը սկզբից մինչև վերջ տեր կանգնի այդ գործընթացին։ Եվ մեր նպատակն է կենտրոն վարչական շրջանից արդեն կառուցապատումը ուղղորդենք դեպի մյուս վարչական շրջաններ, այսինքն գնալով կենտրոն վարչական շրջանում կառուցապատումները նվազելու են և այդ բոլոր ներդնողներին ուղղորդելու ենք դեպի վարչական շրջաններ։ Դրա համար պետք է թիմը պատրաստի ներդրումային ծրագրեր, մեր ներդրումային ծրագրերի վարչության հետ ակտիվ համագործակցել, ստեղ տեղերում այն հնարավորությունը, որ կարողանանք ներկայացնել ներդնողներին, որ այդ ուղղորդենք դեպի վարչական շրջաններ։ Անդրադառնալով բնակիչների այդ մշտական կապի ապահովմանը, Երևանի քաղաքապետը հանձնարել է լինել հետևողական քաղաքացիների կողմից բարձրացվող խնդիրներին համապատասխան լուծումներ տալու հարցում։ Համոզված եմ, նորմալ թիմը ձևավորված, որ սրտացավ են վարչական շրջանի աշխատանքներին, բնակիչներին, և ակնկալում եմ թիմից, որ թե բնակության հետ շփումը, թե նախաձեռնությունները ձեր կողմից ծրագրեր իրականացման ավելի ակտիվացնենք, ամեն մարդ, ամեն բաժին իր վրա աշխատի և նախաձեռնությամբ հանդես գա, որ մենք կարողանանք վարչական շրջանը այնինչ պատկերացնում ենք, այնինչ մեր զարգացման ծրագրերում ներառենք, կարողանանք կյանքի կոչել։ Խորհրդակցության ավարտին քաղաքապետ Տարոն Մարգարյանը հանձնարել է չբավարարվել գրանցած ձեռքբերումներով ու հաջողություններով և անել հնարավորը դրանք ամրապնդելու և ավելացնելու ուղղությամբ։